Բարև ձեզ։ Այսօր խոսելու եմ պայմանագրային իրավունքի շրջանակներում կիրառվող համաձայնագրերի մասին։ Համաձայնագիրն իրավաբանական փաստաթուղթ է, որն արձանագրում է կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները։ Պայմանագրային իրավունքի շրջանակներում համաձայնագիրը հիմնականում կիրառվում է գործող պայմանագրի պայմանները փոփոխելու և պայմանագիրը լուծելու կամ դադարեցնելու նպատակով։ Այս տիպի համաձայնագրերի կնքման համար անհրաժեշտ է հստակեցնել հետևյալը։ Առաջին, համաձայնագրի նպատակը, օրինակ, պայմանագրի պայմանների, գնի կամ ժամկետի փոփոխում, նոր պայմանների ավելացում կամ վիճելի կետերի վերացում։ Երկրորդ, համաձայնագրի ձևը։ Համաձայնագիրը կնքում է գրավոր և ստորագրվում կողմերի կողմից։ Երրորդ, համաձայնագրի կառուցվածքը։ Սկզբում ներկայացվում է վերնագիրը, օրինակ, համաձայնագիր պայմանագիրը լուծելու մասին, այնուհետև նշվում են կողմերը, հղում է կատարում հիմնական պայմանագրին և ներկայացվում են պայմանագրում նախատեսվող փոփոխությունը կամ լրացումը։ Հետևեք Ավեյուս փաստաբանական գրասենյակի էջին, եղեք իրավագիտակից, իսկ պայմանագրերի ու համաձայնագրերի կազմման ու ռիսկերի գնահատման հարցով վստահաբար կարող եք դիմել մեզ։ Շնորհակալություն։